Շատ ուրախ եմ, որ հենց հանդիպեցի ձեզ, սովորեցի հենց ձեր մոտ, եւ շնորհակալ եմ այն ամեն ինչի համար, որ տվեցիք մեզ այս մեկ տարվա ընթացքում։ Իսկ հաջորդ ձեռքբերումը իհարկե ոչ պակաս կարևոր, արդեն մասնագիտական գիտելիքներն են, երեք կարևոր դուքները։ Այս նկարները պետք են մեզ, պետք են մեր պատվիրատների, սակայն արդեն կոնկրետ հնարական աշխատանքների համար մեզ պետք են ավելի շատ այս գծագրերը։ Դուք են ամենի շատներ, այս կան գծագրեր, և կահույքի դասավորությունը, և հյուսերի ճիշտ դասավորությունը, և կտրվածքները, ամեն ինչ պետք է կատարվի գրագետ, որպեսզի բայց աշխատելով հասկանում ես, որ շատ ինքը մասնագիտական հակությունների պահանջում, այսինքն դու պիտի հստակ աշխատես տարբեր ծրագրերով եւ պիտի ունենաս գիտելիքներ համակարգչային գիտելիքներից, նույնիսկ ինչ-որ չափ մաթեմատիկայից եւ այլն, որը այս ամեն ինչը Ինչի online, որովհետև երեխաների հետ երբ որ տանն է, շատ ավելի հարմար է online տարբերակը եւ Gemma-ից հետ շատ հարմար է online տարբերակով աշխատելը, երբ որ տնից ես ու համակարգիչ